ليك كناس دوت ليك خطر من ليك عمل لابا باركيس كو قردش واس كاسس زمس كلام قنام قنام چن بجش كوين ياسات فلارتان ناس يدين كانشنك سباسي تو قد اسني وانسا بيجاكت انتر من مساش لسينز مساش خنترم եմ ասել, որ ինձ մենակ չես թողնի։ Ես հիմա կոտրված եմ։ Ես հիմա չեմ ուզում ապրել, հասկանում ես։ Ես քո կարիք ունեմ, Սաշ։ Վերջաց, Սուլիկ։ Մի թող ինձ, հա։ Դու ինձ պետք ես, Սաշ։ Լիկա, ամեն ինչ այդքան էլ հեշտ չի։ Հեշտ է, միայն թե դու ուզես։ Սաշ, ես քեզ շատ եմ սիրում։ Առանց քեզ ես ոչ մի բան եմ, ես ոչ մեկ եմ, եթե դու չլինեիր, ես հիմա հաստատ մի տեմերած կլնեի, փողոցում, ծրտից կամ սովից, հիմա էլ նույն բանը կլնի։ Չէ, Լիկ, նույնը չի լինի։ Մի թող ինձ, խնդրում եմ, Սաշ։ Լիկ, դու հիմա արդեն տոն ունես, աշխատանք ունես։ Ես ոչ մի բան պետ չի, Սաշ։ Ես չեմ կարող կողքը մնամ, Լիկ։ Արթնացել ես արդեն։ Լավ ես, Լիկա։ Լավ, Լիկա, վերջ, վերջ։ Հանգստաց, հանգստաց։ Ինչ է եղել պարոն Գրիգորյան։ Դիրքերում ժամկետային զինծառայողն է զոհվել։ Նոր կես ժամ առաջ Դիպուկահարի կողմից։ Տեղում մահացել։ Այդ չես։ Եկ ճարավ կշում։ Լավ։ Զայ մինյա։ Լարիսա։ Գարիկա, գլուխս արդեն պտտվում է։ Ինչու? Շատ խմեցին։ Կրուժտ գոլովու միմոզա, դվայա կրասատա, ինչի սասվում։ Լուբույվ բրոսից նիվազմոժնը, մոժնը պատիրաց։ Լատ։ Լարիսա, մեկ-մեկ գավատել խմենք և գլուխս այլևս չի պտտվի։ Մեր սիրո կենաց Larissa. Պետք չէ, Գարիկ. Larissa, հիշում ես անցյալում. Գարիկ, մի նատր. Լավ. Ես ուղակի աստվածիմ, հիմա կնգնեմ, ես այսկան շատ չեի խմել։ Ոչ ինչ, ամեն ինչ լավ է, ես քո կողքին եմ։ Լորջ, դու ինձ էլ չես լքի։ Իհարկե, Լորջ, հավատա ինձ, Լարիսա, հավատա։ Հավատում եմ։ Ինչ ես ադում, Գարիկ, աստվածիմ։ Լարիսա, հիմա էդ ես կեսը։ Շատ համեղ է, ինչպես դու,
Նա վերջացրու։ Լավ։ Ոնց ես լուր։ Լուս։ Մամայի հետ ահավոր ծանր խոսակցություն եմ ունեցել։ Ես իրան ամեն ինչ ասեցի։ Լուս, մենք պետք է շատ լուրջ խոսենք։ Ինչ է եղել։ Ու դու պետք է խոստանաս, որ ասացնումս նորմալ կընթունես։ Իմ համար շատ դժվար է։ Անգամ չգիտեմ որտեղից սկսեմ, ինչ ասեմ։ Դրա համար էլ քեզ հիմա խնդրում եմ, որ մինչև վրաշ լսես։ Հա, հասա։ Արդեն տեղյակ եք դեպքի մասին։ Նախարարը կարգադրեց անհապաղ ծառայողական քննություն անցկացնել և զեկուցել։ Շտապ մեկնում եք դեպքի վայր, ծառայողական քննություն անցկացնում և ոչ ժամին է լինի զեկուցում։ Ազատեք։ Դուր կտա պարոն գեներալ մայոր։ Այո։ Կանչել եք պարոն Գրիգորյան։ Դեպքի վայր եմ գնում, հենց հիմա։ Լավ։ Գնա, գնա պատրաստ ես։ Զեկուցեմ նախարարին ու գամ։ Եղավ։ Միացրեք նախարարին։ Լսում եմ, պարոն նախարար։ Տանո մենակեմ ոչ մեկ չկա։ Շատ կուզեի Լուսինեի հետ խոսեի, բայց ասաց բառերը գլխիցս դուրս չեն գալիս։ Ինչ անում։ Ոչ մի բան, տանն եմ։ Դուրս գանք։ Հա, իհարկե։ Ամբողջ օր քո զանգին էի սպասում։ Դե դուրս եմ գալիս, ուզում եմ մի քիչ քայլեմ, բայց չեմ ուզում մենակ, էլի, դուրս գամ զանգեմ քեզ։ Լավ։ Հարքուր ես դուրս եմ գալիս, տունը մարդ չկա բանալի ունես։ Ու պարզվում է, որ ետ գեներալը իմ հոր եղբայրն է։ Ես ոչ մի բան չեմ հասկանում, գիտես։ Հա, Նուս, հասկանում եմ, դժվար է հասկանում ես ամեն ինչը, բայց… Սիկան Գրիգորյանը քո հոր եղբայրն է։ Հա, պաստորեն տենց է դուրս գալի։ Պաստորեն Նարենու Սաշա, քույրու եղբայրը։ Հա ու հետո։ Դե հետո եմ, որ… Խոսա։ Ես ինքս էլ չեմ հասկանում, ոնց եմ եկել այդ որոշմանը։ Ինչ որոշում։ Ինձ թվում է մեր երկուսի համար էլ ճիշտ կլինի։ Լսի, խնդրում եմ, ասա ինչ ես որոշել, ուրիշ ոչ մի բան պետք չի ասել, հա։ Ինչ ես որոշել։ Սաշ։
Ինչպես ասում են, պատկրշեդո ամա սվայլո։ Շատ հաճելի։ Այո։ Դե, բարե հաջող տոն հասանք։ Այո, սակոտումն է լարիսա։ Այո։ Շատ գեղեցիկ է։ Դե ինչ, շատ շնորհակալ եմ, որ ինձ ճանապարհեցիր, տուն հասցրեցիր։ Լարիսա, ինչ, չեք ուզում ինձ սուրճ հյուրասիրել։ Ես վստահ եմ, որ ձեր երբայթ սուրճը աշխարհի ամենա համեղ և բրումնավել սուրջն է, ինչպես դուք, Լարիսա։ Լավ, լավ, հիմա կդնեմ, ստեկ, ստեկ, ես հիմա կիպեմ ու կպետեմ, հիմա։ Այո։ Պատկրշեի դոմա твоего. Саш խոսա։ Սիրտս հիմա կկանգնի, խոսա։ Ինչ ես որոշել։ Ոչ, ես պետք է անազնեմ ոստիկանության։ Ինչ։ Ինչ ես խոսում, Սաշ, դու տենց բան չես անի։ Չէ, Լույս, ես արդեն որոշել եմ, ոչ մի լոպա չեմ սպասի։ Չէ, Սաշ, խնդրում եմ, չէ։